Հիմա դեղին համար ինչ են կարող ժողովուրդը սովորել, մենք ուզում ենք դա մնա, որպես կազմակերպություն կազմվի, այդ է։ Եվ ինչ գարանտիա կա, որ հետագայի ընտրությունների պարոն Սերժի կամ Բեգլարյանի կամ մյուսի հետագայի մեկ ուրիշը չի կա, ասի գիտեք ինչ, շնորհ սերվիզաբացում մեծ ավտոպարկ, լինելու է դեղին համար, դեղին գույնի մեքենաները, դուք էլ պարտավոր պետք է գաք մեր ցանցում աշխատել։ Այսինքն օրինական այս մարտիկ որ իրենց ապրուստի միջոցը տաքսին է, պաստորեն դուժելու են այս մարտիկ։ Ես այդպես եմ ասում։ Սա ինչ որտեղ փոքր բիզնես է, չէ՞, շատ ցածր կարգի փոքր բիզնես։ Եվ մարտը անկախացած է դա։ Այստեղ մենք ինչ կարող ենք անել։ Ուրեմն երկուս ակցիոն հավաքան օտրությունները քաղաքի տրանսպորտային սխեմա եւ կառավարման մասին հստակ ծրագիր ունի, ավելի մանրամասն դրան ինչպեսի տրանսպորտ, խոշոր քաղաքի տրանսպորտային սխեմա։ Այսօր քաղաքապետը Երևանում գործում, դա Երևանի բնակիչներին ներկայացուցիչ, լեհանոպետական կուսակցության ներկայացուցիչ, դուք ամեն ձերում են Երևանի բնակիչներին ներկայացուցիչ, որ եթե ասի, ի վերջո Վարգավաճ Հայաստանը ինչ է խոստանում տաքսիստերին, եթե մեկ ամսից դուք ընտրվեք քաղաքապետ, ի վերջո ինչ կփոփի նրանց կյանքում։ Քանի որ քաղաքապետանը հայտնի է, որ լծակներ չունի շատ։ Դա ձեզ է տենց հայտնի, որտեղ ձեզ այն ինչ որ հայտնի է, չեմ պատասխանում իրականությանը։ Քանի որ քաղաքապետանը չի ներկայացնում այսօր քաղաքացիների շահերը, ներկայացնում է կուսակցության շահերը։ Երբ որ քաղաքապետանի ղեկավարները, քաղաքի կառավարիչները կունենան մարդիկ, ովքեր կներկայացնեն քաղաքացիների շահերը, այդ ժամանակ կտեսնեք ինչքան լիազորություն ունի եւ ինչքան անի։ Իսկ տաքսիստերին ասեմ հետեւյալը, քանի որ հանդիպումը տեղի ունեցավ։ Մենք լսեցինք իրանց ուժեղ խնդիրները։ Լսեցինք, թե ինչն է իրանց անհանգստացնում։ Լսեցինք, թե ինչ տեսակետ ունեն իրանք իրանց գործնալության հետ կապված, հարկային ռեժիմի հետ կապված, այդ անընդհատ փոփոխությունների հետ կապված։ Լսեցինք, ասացինք մեր տեսակետը։ Ասացինք քաղաքապետարանով չփորձավ, հաջորդ։ Ասացինք մեր տեսակետը։ Մեր տեսակետը կայանում է հետևյալը, որ լսելով այդ խնդիրները, դա տեսակավորում է խնդիրները, խմբավորում է, ասես, խնդիրները վերաբերում է այս խմբին։ Ընդդեղը։ Այս խնդիրների խումբը վերաբերում է այս հարցին, այս խնդիրների խումբը վերաբերում է այս հարցին։ Երբ որ խմբավորում ես խնդիրներ, որ իրենց ասած խնդիրները բազմազան են։ Մի մասը վերաբերում է երթևեկության։ Հիմա կոնկրետ դուք ինչ եք անելու, ինչ քայլեր եք անելու այս ընթացքում տաքսիստների համար։ Մեզ համար այդպես է պարզ չդարձավ, թե դուք կոնկրետ Վարգավաճ Հայաստանը ինչ է անելու, բացի 20 րոպե անոց հանդիպումից ինչ է անելու։ Նախ մենք մեր համար կոնկրետ պարզ դարձավ, որ ասենք հիմա դուք ուզում եք ասեք, որ ասենք տաքսիստների հետ մեր հանդիպումը ապարդյուն է։ Առաջինը։ Առաջինը։ Մենք ուզում ենք իմանալ ինչ քայլեր եք անում։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, հա, ձեր գրատվական ծառայությանը կամ ինչին անունով է հիմնարկին, հա, տեղեկացնել, որ մեր հանդիպումը տաքսիստների համար էր, ձեր համար չէ։ Սկսենք դրանից, որ ձեզ պարզվի։ Իսկ ինչը որ վերաբերում է թե մենք հանդիպումից հետո տաքսիստերի համար պարզ դարձավ, թե չէ, հիմա պատտեք ու հարցեք տաքսիստ։ Պարզ դարձավ ձեր համար, թե մենք ինչ կարանք ասենք։ Ես ձեզ ասեմ, ինչ է կարող կան։ Ասեք ձեր կարծիքը, այո։ Հասկանում եք, ասեք, հիմա իրենց համար պարզ չի, թե մենք ինչ կարանք անենք, ձեր համար պարզ է, գիտեք խի, որտեվ իրենք տաքսիստ չեն։ Իրանք տաքսիստ չեն անելու։ Բացի երթևեկության բարելավումը։ Կներեք, ձեզ էլ չեմ տեսնի։ Ուրեմն քայլերը հստակ տրամաբանություն ունեն եւ հստակ ժամանակացույց ունեն։ Այդ քայլերի մասին մենք տեղեկացրեցին մեր զրուցակիցները։ Չեմ ասում լրիվ, ասենք բավարարված էին մեր կողմից առաջարկը, բայց հասկացա, որ մենք դա կարող ենք անել եւ մենք դա կանենք։ Իստերը հանգստանալ ԲՀԿ խմբակցությունը Երևանի ավականը ինչ որևէ առաջարկություն չի ներկայացրել ոչ այժմ այդ արդիվ։ Ինչու է пассив եղել։ Հիմա դուք խոստումներ եք տալիս, սակայն 5-4 տարի ԲՀԿ-ն ավականում էր եւ ինչ է արել։ Եվ այդ 4 տարին էլ քաղաքական իշխանությունը պատկանել հանրապետական կուսակցությանը, որը ոչ մի բան չի արել, որի գործնալությունից բացարձակապես դպրման։ Դժգոհ են այս մարդիկ։ Դրա մասի խի հարցը չէ։ Համալը հավաքված։ Քի այդ մասին հարցը չեք տալի։ Գալիս եք ասում եք, հարցնեք դուք ինչով եք տարբերվելու հանրապետականից։ Մենք ասող եւ անող ենք, հա։ Մեր կառավարման նպատակը համապատասխանում է այն մարդկանց նպատակին, ովքեր որ ապրում են քաղաքում, ովքեր որ Երևանում ապրում են։ Մեր կառավարման նպատակը համապատասխանում է այդ մարդկանց նպատակին։ Ինչը որ այն յուս դեպքում ենքանելը տենց չի։ Ան Արսենյան, այսօր ավարտեցինք մեր։ Ասել են որ Գարդավարյանն է գալիս, ինչը չի եկել։ Ավարտեցինք։ Այդ հարցը տվեք արդյունքը, որ դեռ որ պետք է։ Բարգավաճ այդ հանգստացած ինչ որ բան տվեց, հուսներսին չէ՞, որ ինչ որ բան փոխվի։ Չի փոխվի, ոչ մի բան չի փոխվի ընդհանրապես։ Չեմ հավատում։ Ոչ ոքի արդեն մեր ժողովուրդը ոչ ոքի չի հավատում։ Ոչ ոքի։ Ոչ կառավարությանը, ոչ ընդդիմադիրի ումը մի քիչ պերիոդենտալում է դեմ այդ կողմը։ Եթե խոսքին մեզ այդ տեղին համան հանրտվեցին, հետո դրական ոչ մի բան չեն ասում, ոչ ես կոն, ոչ չեն կոն։ Մենք չենք աշխատում, ի՞նչ անենք։ Ո՞նց ապրենք։ 30000 մենք թող վարչապետ դա, երեկ այն 30000-ով ապրի, մի սենյակ։
30000 տոն վարչապետի հերստանա 30000 ես դրամ կարամ ապրեմ եթե դրանց տեն որոշումները կայացնեմ հիմա բարգավաճած ես ինչ որ կոնկրետ բան խոսած ոչ ոչ մեզ ոչ մի բան չի ոչ էլ տեղեկություն ունենք ինչ պի անեն տելևիզորը մի երկու անգամ խոսում են ասում են սպիտակ պիտի հանվի դեղին պիտի հանվի ես պիտի հանվի մեզ գցին ծախսերի տակ ծախսերը քաշին Հալիս չոչիկ ասինք հա, ՀԴՄ հա, ինչ ասին հա, ինչ ասեցին, ես արեք, են արեք, են արեք, են արեք, վերջում էլ ասում հաջողություն ձեզ, դեղին համարը չի անցնում, ու հիմա չենք իմանում որտեղ քշենք, ոնց անենք, ինչ անենք, որ մեր կողմը փող աշխատում։ Էդա մեր պրոբլեմը։ Որ մեզի կառավարությունը ոչ մի բան չի ասում դրական, ոչ մի բան ապսալին։ Բեգլյանը ձեզ հետ հանդիպման ժամանակ խոստումներ տվեց, փաստորեն չկատարվեցին այդ խոստումները։ Չէ։ Դե հիմա ընդունում ենք ես վաղը մի օրվա մեջ կարան տանեմ իմ համարները ես կարան բանկից կտրոն դեկալեմ որ ես կարողանում քշեմ իսկ հիմա դեղին համարով գոնե ոչ խոսում ոչ բան եմ անում օրինական դեռ օրինական դաշտը իսկ ՊՀԿ-ի հետ հանդիպումը դա ցույցեր ներշնչեց որ փոփոխություն կլինի հնարավոր Իսկ ընտրություններին մասնակցելու եք քաղաքապետի։